մի քանի մուտ պատմություն Օնիկ Գասպարյանի եւ Յուրի Խաչատուրովի անցյալի մասին։ Սովետի փլուզումից հետո, երբ սկսեցին հայ-ադրբեջանական առաջին բախումները, Իջևանի սահմանին ռազմական գործողություններ սկսեցին, ստեղծվեցին համավորական ճոկատներ եւ այդ օրվանից ճուտ մականունով Օնիկը դարձավ Ֆիդային, լավ տիրապետելով ռազմարվեստի գործին, հետագայում ստացավ զինվորականի կոչում եւ ծառայության անցավ հայոց բանակում, առաջին անգամ ստեղծված կանոնավոր բանակում։ Աջկե ընկնելով իր ընդհունակություններով եւ գիտելիքներով նա ժամանակի ընթացքում զբաղեցրեց որոշակի պաշտոններ, այնուհետև շարունակեց ղեկավարել, այնքան ժամանակ, միջև որ Մոսկվային բնակվող իր բիզնեսմեն՝ միլիոնատեր իղբայրը օրերից միօր զանգեց Մոսկվայից եւ ասաց, որ նա պատրաստվի ավելի բարձր պաշտոն ստանձնելու, քանի որ այդ ժամանակ Սերժ Սարկսյանը Մոսկվայում հանդիպել էր հայ գործարարների հետ եւ Օնիկի իղբորը նույնպես այնտեղ գտնվելով մեծ գումարի դիմաց խնդրել էր Սերժին, որպեսին նա Օնիկին մի լավ գործտ քան զինվորական ակադեմիան ավարտելուց հետո սերժենան առաջ քաշեց եւ այդ պես մինչեւ մեր օրերը սակայն Հետնայեք Օնիկ Գասպարյանի անցած ճանապարհի մի մոտ պատմությանը, որը այդպես էլ չբարձրացանեցին այն ժամանակվա իշխանությունները։ 1992 թվական Յուրի Խաչատուրովը նշանակվել էր ծառայության តավուշի մոտը հրաձգային բրիգադի առաջին և 4-րդ բանակային կորպուսների զևավորման ու կայացմանը երկար տարիներ ղեկավարել էր այդ զորամասը միավորումները եւ խմբավորումները ռազմական գործողություններից մեկի ժամանակ, երբ հայական կողմը հետը շփրտում Թշնամու զորախմբերը, ազերիներից խլած ահագին զենք զինամթերք Օնիկո վերում է Իջևանը վաճառվում է Իջևանի Երկաթգծի կայարանի տարածքում, ինչ որ միինչ օկտագորцվող բահեստում եւ խնամքով 탉ցնում այն։ Որոժ ժամանակած, երբ արդեն բավականին մոտ հարաբերությունների մեջ է լինում Յուրի Խաչատուրովի հետ, նրանք միասին որոշում են վաճառել այդ ցենք դինամաթերկը Հայաստանի ՊՆ-ին։ Panayhed gortsarkh irakanatsnelu zhamanag Khachaturovov michnort e handisanum. Iphert e zenk'a gnumen ark'yerk'rit, yev zevakerpman zhamanag chen karoganum phog'i kisel irar mej. Tarazhaynut'yunneren arachanum yev noritsarak'tzatskumen amenič yev sarretsnum gortsarkh, hetagayum Ijevari gndi hramanatar e nshanakvom Onik Gasparyan'e, yev vach'arum e ayn amene inch'a karog'er phogi veratsel. Snendam mt'erk'a khanutsnerin varelikhak'suk'ayi resursnerə tonnanerov vach'arum en Vrastanin, bayz dranov chen bavararvom. Na steghtsume midasak, voro Այն ժամանակ կոչում էր դրոշակակիր դասակ եւ այդ դասակում ծառայում էին միայն նրանք, ում ծնողները ամսական 200000 դրամ էին փոխանցում Օնիկի հաշվեհամարին։ Մի էլիտար դասակ, որտեղ առողջարանային պայմաններում էին ապրում այդ էլիտար զինվորները։ Իսկ Օնիկի մտերim սպաներից բաղկացած մի խում զինվորականներ եւ սպաներ օգտվում էին այդ գումարից եւ ժողովրդի մեջ տարածում Օնիկի մասին լեգենդներ, հերոսական պատմություններ եւ այլն։ Woman քսուկ մականվամփ, Neger արկո մականվամփ Ֆիլմականը պարզապես բաներ լվաճարում են այն ամենը, ինչը հնարավոր է իհարկե գնդի հրամանատարի իմացությամբ, եւ սա դեր ամենը չէ, ինչ մենք գիտենք Օնիգ Գասպարյանի բանակի տաղանացի մասին այս 30 տարիների ընթացքում։ Հունիսի 20-ի ընդրյունից հետո արդարադատությունը վերականգնելուն պես Օնիգ Գասպարյանը եւ Յուրի Խաչատուրովը պետք է կալանավորվեն եւ դատապարտվեն որպես ազգի դավաճաններ։ Երրորդ շերտում, բայց մենք պետք է արմատների մեջ փնտրենք

са առանց նախապատրաստության արարքայ մենք գնացինք այդ ուղությամբ եւ մենք հիմա ասում ենք դրա արդյունքում մենք ապահովելու ենք որ հայաստանի հանրապետության բոլոր երեխաները առանց բացառության մինչեւ 2025 թվականը իրենց կրթությունը սկսելու են մսուրից եւ ըստ որու սա ինչ կապ ունի գույքահարքի հետ մեր օրենսդրությամբ եւ նույնիսկ եթե օրենսդրություններ չլինեն, այդ մանկապարտեզները, որ մենք մանկապարտեզ կառուցելը կամ դպրոց կառուցելը այդ խնդրի մի կողմն է։ Երկրորդը նրա հետագա գործունեությունը բնականոն ապահովելն է։ Մանկապարտեզները պետքա ֆինանսավորեն համայնքները։ Համայնքների բյուջեները ձևավորում են հիմնականում գույքահարկից։ Եվ այդ գույքահարկով մենք ինչ ենք անում առաջիկա տարիներին Մենք առնվազն այս պայդրությամբ 300 մլն կապարտեզի անհրաժեշտ, բայց եթե պետք է լինի 400-ը, մենք կառուցենք 400-ը։ Մենք այդ 400 մլն կապարտեզը կառուցելու ենք։ Մենք նախ դինում ենք պատրաստ դա անել եւ անում ենք, բայց միայն այն համայնքների համար, ովքեր ասում են, որ մենք պատրաստ ենք հետագա ֆինանսավորումը շարունակել այդ նախակերտարանների միշտ կան բազմաթիվ համայնքներ, որոնք ասում են, որ մեր բյուջեն օբյեկտիվորեն չհնարավոր չի, որ մենք այդ բյուջեով ապահենք այդ մանկապարտեզները։ Հիմա մենք իրենց տվեցինք գործիքը, տվեցինք գույքարկի գործիքը, ասենք ավելացրեք ձեր բյուջեները եւ այդ բյուջեն առաջին հերթին կծախսեք նախակրթարանների վրա։ Եվ սա գույքարկի մասին փոփոխությունը շատ կարեւոր է նաեւ որ սոցիալական, արթարության կոմպոնենտը լի մտնում, որովհետեւ երբ որ մենք եկամտային հարկը համաարտեցնում ենք, հասում են մի ոպե դուք բartzr աշխատավար ստացողներից էլ 20% վերցնելու ցածր աշխատավար ստացողներից էլ մա ուր մնաց սոցիալական արդարության սկզբունքը մենք ասենք որ սոցիալական արդարության սկզբունքը մենք պետք է լուծենք գույքահարկով որտեվ եկամտային յարկը աշխատավարից ստացվող վերցվող հարկը մենք ասենք ոչ մեկ աշխատավար ցով միլիոնատեր չի դառնում միլիոնատեր դառնում են շահույթով եւ միլիոնատեր լինելը արտահայտում է գույքով Եվ հետևաբար ով ու որ ու ունի միլիոնների գույք, նա համապատասխանաբար ավելի շատ գույքահարկ կվճարի։ Իսկ նա ով որ անում է շատ աշխատանք, մենք չպետքա պատճենենք մարդուն շատ աշխատելու համար։ Այո, այսօր երկու մարդ կա, որ ստանում է 2 միլիոն, 3 միլիոն դրամ աշխատավարձ, մարդը 10 տարի սովորել է դպրոցներում եւ ոչ թե հետո շահունակ էլա բոհում է তো կրթությունը շահունակ էլա հետո ինքնազարգացը ինքը իրեն հասցրել է այդ մակարդակի մենք իրան պատճո ենք ասթեյցան ասում ենք ա որ դու այդքան կրթության վրա ժամանակ ես ծախսել մենք հիմա քո աշխատավարձի 35%-ը կվերցնենք հետո էլ մենք ասում ենք կրթությունը խթանենք ո՞նց ոճ ընթակարակ ասում ենք մենք քեզ շնորհակալ ենք որ դու այդքան քեզ վրա աշխատել ես եւ դարձրել ես այնպեսի մասնագետ որ քեզ բիզնեսը ձեռից ձեռավ հալում մենք քեզնից կվերցնենք 20% գույքահար Են երկամտահար։ Եթե դու այդ արցունքում ճող գույքես ձեռբերես, ուրեմն մնացածը կվճարես գույ, գույքհարկով։ Այդ գույքհարկը կդառնա մանկապարտեզ։ Եվ մեր բոլոր երեխաները կունենան այդ մանկապարտեզներին հասանելիություն։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, որը մենք լուծում ենք եւ լուծել ենք, հետեւյալն է, է։ Շատ կարեւոր է ոչ միայն ունենալ մանկապարտեզ, մանկապարտեզի ֆինանսավորում, այլ ունենալ ստանդարտ, թե ինչ պետք է ուսուցանեն երեխային այդ մանկապարտեզի ներսում։ Ենստ պետք է ուսուսանեմ, որ Բալիկջան ընտրությունից ընտրություն մամայիդ անձնագիրը ու papai-դ պիտի բերես, թե ուրիշ արժեքներ եւ ուրիշ պտություններ պետք է ուսուսանեն։ Դրա համար ընդունվել է նախակրթության ճապորոշիչը։ Եվ մենք այս շղթան փակել ենք, եւ մենք այսօր գալիս ենք եւ հստակ ասում ենք։ Հայաստանի Հանրապետությունում է սա հանակրթության ոլորտով կշարունակեն մանկապարտեզի կառուցման, գործընթացում, նախակրթարաների չի պետք է լինի փողի քարտ այդություն։ Եթե պետք է լինի, մենք ինչքան պետ քարտակին པարդ կվերցնենք, չնայած մենք իհարկե առաջին հերթին մեր եկամտային mass-ը բյուջեից կավելացնենք, բայց եթե անհրաժեշտություն լինի, մենք այո, պետական པարդ կկավելացնենք եւ Հայաստանում համատարած մանկապարտեզաշինություն եւ դպրոցաշինություն համ համապատասխան բովանդակությամբ։ Շահունակությունը սրան, որเปզի մենք նպատակին հասնենք, մենք ինչպես մանկապարտեզը եւ նախակրթանը չպետք է ընկանեն որպես մի տեղ որտեղ ծնողը տանում է երեխային